Անուն Հոր եւ Որդու եւ Ոգուն Սրբո ամեն։ Ասում եմ ձեզ, որ նրանցից ոչ ոք ում հրավիրել էի իմ ընտրիկից չի ճաշակի։ Այսօրվան Ջաշուա ավետարանից քաղված այս համարը Ղուկասու ավետարանի 14-րդ գլխի 24-րդ համարն է։ Ավետարանական հատվածը ներկայացնում է մեզ մեծ խնջույքի արագը, թե ինչպես Քրիստոս հրավիրվել է խնջույքի եւ այնտեղ պատմեց հետեւյալ արագը. մի մարդ ընթրիք սարքեց եւ հրավիրեց շատերին եւ ընթրիքի ժամին իր ծառային ուղարկեց գանչելու հրավիրվածներին, թե եկեք, որովհետև ահա ամեն բան պատրաստ է, եւ ամենքը մեկ առ մեկ սկսեցին հրաժարվել։ Առաջինն ասաց. ագարակ գնեցի եւ պետք է որ գնամ տեսնեմ, խնդրում եմ քեզ, ինձ հրաժարված համարիր։ Մյուսն ասաց. 5 լուծ եզներ գնեցի, գնում եմ դրանք փորձելու, խնդրում եմ քեզ, ինձ հրաժարված համարիր։ Իսկ մյուսն ասաց. կին եմ արել, դրա համար էլ չեմ կարող գալ։ Ծառան եկավ ու իր տիրոջը պատմեց այս։ Այդ ժամանակ տանտերը բարգանալով իր ծառային ասաց. իսկույն դուրս եկ, քաղաքի հրապարակներն ու փողոցները եւ աղքատներին, խեղանդամներին, գաղերին ու գույրերին բեր լցրու այստեղ։ Եվ ծառան ասաց. դեր, ինչ հրամայեցիր գադարվեց եւ էլի դեղ կա։ Եվ Տերը ծառային ասաց. դուրս եկ ճանապարհներն ու ցանկապատների առաջ եւ մարդկանց այստեղ մտցրու, որպեսզի տունս լցվի։ Ասում եմ ձեզ, որ նրանցից ոչ ոք ում հրավիրել էի իմ ընթրիքի չի ճաշակի։ Այո, սիրելիներ, Քրիստոս հրավիրեց մարդկանց, որպեսզի գան եւ մասնակցեն երկնային ընթրիքին։ Այստեղ տանտերը ներկայացնում է Քրիստոս ինք, սիրելիներ։ Քրիստոս բոլորիս հրավիրեց ապաշխարության, բոլորիս հրավիրեց իր երկնային արքայության մեջ միասին ընտրելու, եւ սակայն մեզանից շատեր հրաժարվեցին եւ շարունակում ենք հրաժարվել։ Քրիստոս Մատթեոսի ավետարանում ասում է. գանչվածները շատ են, բայց ընտրյալները քիչ։ Այո, սիրելիներ, Քրիստոս գանչեց նախևառաջ հրեաներին։ Այստեղ արագը, որ Քրիստոս պատմում է, որ սկզբում հրավիրել էր մարդկանց եւ սակայն նրանք ինչ որ պատճառներով մերժեցին գալ եւ մասնակցել այն ընթրիքին, նրանք հրեա ժողովուրդն են ներկայացնում, որ ամեն բանից առաջ Քրիստոս հրավիրեց հրեաներին փրկության, եւ սակայն նրանք մերժեցին, եւ ոչ միայն մերժեցին, այլև խաչը հանեցին Քրիստոսին, եւ նրան դատապարտեցին, նրան մեղադրեցին ու զրպարտեցին, եւ սակայն Քրիստոս անմեղ լինելով հանդուրժեց այդ բոլոր տեսակի նեղություններին, դարաբանքներին ու փորձություններին, եւ խաչի վրա իր անձը զոհաբերելով իր անմեղ արյունը թափեց մեր մեղքերի կավության համար։ Եվ ահավասիկ այստեղ այդ հրեաները, այդ մարդիկ, որոնք մերժեցին հրավերը, հրեա ժողովուրդն էին, սիրելիներ, որ թեև լսեցին Աստուծո խոսքը, լսեցին Աստուծո հրավերը, սակայն չընտարաչեցին։ Անոնք թեև տեսան Քրիստոսի հրաշագործությունները, բայց դարձի չեկան ու չապաշխարեցին։ Անոնք թեև ականատես եղան Քրիստոսի բոլոր կյանքին, ամբողջ իր ունեցած գործունեության, իր կատարած բժշկություններին եւ հրաշագործություններին, եւ սակայն նրանք անդրդվելի մնացին իրենց որոշումի մեջ եւ երբեք չանսացին Քրիստոսի գանչին ու հրավերին եւ ապաշխարելով արժանի չեղան փրկության։ Եվ սակայն
Քրիստոս տեսեք այստեղ տանդերը ինչ է ասում իր ծառային, որ գնա հրապարակները եւ գանչիր գույրերին, գաղերին, համրերին, հաշմանդամներին, որպեսզի գան եւ իրենք մասնակցեն այս խնջույքին։ Այո, սիրելիներ, Քրիստոս միայն հրյաներին չհրավիրեց երկնային արքայության ընթրիքին մասնակցելու, այլև Քրիստոս իր ուսուցումով, իր պատգամներով եւ իր ավետարանական քարոզչությամբ ամբողջ ժողովրդին հրավիրեց փրկության։ Եվ նրանք, ովքեր լսեցին Աստուծո խոսքը, նրանք, ովքեր հետևեցին Աստուծո գանչին եւ ապաշխարությամբ դարձի եկան, մկրտվեցին, դարձան քրիստոնյաներ եւ բահեցին Աստուծո խոստումը, հավատարիմ մնացին Աստուծո խոստումներին եւ պատվերներին եւ իրենց կյանքով ապացուցեցին դա, նրանք արժանի եղան փրկության։ Եվ արժանի պիտի լինեն դակավին այն մարդիկ, որոնք կմնան հավատարիմ Աստուծո ուսուցումներին, որոնք կհետևեն Աստուծո խոսքին եւ իրենց կյանքի ընթացքում Աստուծո կամքը կկատարեն։ Երբ ծառան եկավ եւ տանտերին ասեց, որ դեր հրավիրեցի գույրերին, գաղերին, հաշմանդամներին, բայց էլի դեր կա, եւ Քրիստոս նրան հրամայեց եւ ասեց. դուրս եք ճանապարհներն ու ցանկապատների առաջ եւ մարդկանց այստեղ մտցրու, որպեսզի իմ դունս լցվի։ Այո, սիրելիներ, Քրիստոսի արքայության մեջ, Քրիստոսի դան մեջ, Աստուծո արքայության մեջ բազմաթիվ են տեղերը։ Այնտեղ կարող ենք մտնել բոլորս, բոլորիս համար էլ տեղ կա, սիրելիներ, եւ յուրաքանչյուրին համար հատուկ տեղ կա այնտեղ։ Յուրաքանչյուր անձ, որ հետևում է Քրիստոսին եւ ապաշխարությամբ արժանի է դառնում ժառանգելու երկինքի արքայությունը, հավիտենականության մեջ իր հատուկ տեղը պիտի ունենա, որպեսզի այնտեղ վայելի Աստուծո անմիջական ներկայությունը։ Արքայության մեջ էլ, սիրելիներ, դասեր կան այնտեղ, բաշխոններ կան, այնտեղ յուրաքանչյուր անձ պիտի ճաշակի Աստուծո քաղցրությունը իր երկրավոր ապրած կյանքի ընթացքում իր ունեցած գործունեության եւ իր ունեցած հավատքի չափին համեմատ։ Որովհետեւ եթե մի մարդ, որ իր ամբողջ կյանքի ընթացքում Աստուծո խոսքն է կատարել, Աստուծո կամքին համաձայն է ապրել, նա արժանի պիտի լինի երկնքի արքայության մեջ ավելի մոտիկ նստելու եւ ավելի մոտից ճաշակելու Աստուծո խոսքին քաղցրությունը։ Իսկ այն մարդը, որ իր կյանքի ընթացքում որոշ վերիվայրումներով եւ սակայն մնացել է հավատարիմ Աստուծո գանչին եւ ապաշխարել է եւ դարձի է եկել եւ արժանացել է Աստուծո փրկության, նա թեև պիտի արժանանա Աստուծո արքայության եւ սակայն մի քիչ հերվից պիտի վայելի Աստուծո ներկայությունը եւ քաղցրությունը։ Ինչպես մեզանից շատեր, երբ գնում ենք թատրոն նայելու, դիտելու, այնտեղ թատրոնի սրահը շատ մեծ է, շատ անգամ։ Առաջի գարկերը նստողները շատ ավելի մոտիկից են հաղորդակցվում դերասանների հետ եւ շատ ավելի հստակ են լսում նրանց ձայները եւ վայելում այդ թատրոնի բեմականացումը։ Իսկ նրանք, ովքեր մի քիչ հերվից են հետևում, նրանք թեև այնտեղ ներկա են լինում այդ սրահում, բայց եւ այնպես մի քիչ հերվից են լսում նրանց ձայնը եւ մի քիչ ավելի զգուշությամբ հետևում են այդ խոսքերին, որպեսզի կարողանան ճշգրիտ լսել։ Այնպես էլ պիտի լինի երկինքի արքայության մեջ, սիրելիներ։ Թեև արժանի լինենք Աստուծո արքայության, բայց եւ այնտեղ եւս մագարտակներ եւ պաշտոններ պիտի լինեն։ Հետևաբար, սիրելիներ, Քրիստոս բոլորիս հրավիրել է մասնակցելու երկինքի արքայության խնջույքին, որպեսզի այնտեղ միասնապար ընտրենք, միասնապար ճաշակենք Աստուծո ներկայությունը։ Ինչպես հայտնության գրքում ասում է Քրիստոս, որ ահա ես դրան առջև եմ եւ բախում եմ դուրը։
ով որ իմ ձայնս լսի, իմ ագանջդային ձայնին եւ դուրը բացի, ես պիտի մտնեմ եւ նրա հետ պիտի ընտրեմ եւ նա էլ ինձ հետ։ Այո, սիրելիներ, Քրիստոս բախում է յուրաքանչյուրի սրտի դուրը։ Եթե բացենք, Քրիստոս պիտի մտնի եւ պիտի ընտրի մեր հետ։ Եվ մենք էլ իրեն հետ, սիրելիներ։ Եվ Քրիստոսի հետ ընտրելը մեծագույն պատիվն է, սիրելիներ, որովհետև Քրիստոսին դեմ առ դեմ տեսնելը պիտի լինի յուրաքանչյուրիս պատիվը։ Հետևաբար մենք պիտի ձգտենք հասնել այդ պատիվին, պիտի ձգտենք հասնել երկնքի արքայության ընթրիքին մասնակցելու։ Այսօր հրավիրյալները շատ են, սիրելիներ, բայց ընտրյալները քիչ։ Հետևաբար մենք լինենք այդ ընտրյալներից, սիրելիներ, որպեսի վայելենք Աստուծո ներկայությունը, որպեսի վայելենք Աստուծո խոսքին քաղցրությունը եւ այդ խոսքի քաղցրությունը նաեւ վայելելուց հետո բաշխենք մարդկանց, որպեսի նրանք եւս լսելով Աստուծո խոսքը դարձի գան, ապաշխարեն եւ արժանի լինեն երկինքի արքայության։ Եվ այստեղ տեսեք շեշտը դնում ենք երկինքի արքայության, որովհետեւ Քրիստոս դարձյալ Մատթեոսի ավետարանում ասեց, որ նախ խնդրեցեք, որ երկինքի արքայությունը գա։ Հետևաբար, սիրելիներ, նախ պիտի խնդրենք մենք ամեն բանից առաջ եւ ամեն բանից վեր, որ Աստուծո արքայությունը գա, սիրելիներ։ Եվ Աստուծո արքայությունը եթե խնդրենք, Աստված մեր մնացած բոլոր տեսակի խնդրանքները գլսի եւ ի կատար գացի։ Հետևաբար, սիրելիներ, մեր աղոթքների մեջ խնդրենք, որ նախ Աստուծո արքայությունը գա եւ խնդրենք աշխարհի խաղաղություն, հիվանդած բժշկություն, գերիներին արձակում եւ մեր կյանքի ընթացքում Աստուծո խոսքին հետևենք, ապաշխարենք, դարձի գան, Աստուծո խոսքը ճաշակենք ու վայելենք նրա քաղցրությունը եւ ապա բդղաբերենք եւ կարողանանք մարդկանց դարձի բերել, որպեսզի մարդկանց դարձի բերելով մեր բազմաթիվ մեղքերին թողություն ստանան եւ ի վերջո բոլորս էլ արժանի լինենք ժառանգելու երկինքի արքայությունը եւ այնտեղ միասնաբար վայելելու մեծ խնջույքի արարողությունը եւ ընտրելու մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հետ։ Թող Աստուծո խաղաղությունը, սերը եւ շնորհքը միշտ մեզ հետ լինեն, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից։ Ամեն։ Եվ ուր մեզ համարձակած այն բարբարով բանալս վերանս մեր, գարտալս կեզ երնավոր ընթայ, երկել և ասել։
Յուն և պատիվ, այժմ և միշտ և ավիդյանս, ավիտենից ամեն։ Ռոսում է,
ամոր թագավորից մեր ու մամայից, որ նստի կյորս երոպեյակաս։ Իրակի հայտարարեցինք, այս իրակի եվս ուզում ենք հայտարարել, որ Արարատի մարզի հոգևոր դեսուչ, գերաշնորհ Տեր-Գևորգ եպիսկոպոս Սարոյանի օրհնությամբ յուրաքանչյուր հինգշաբթի մեր եկեղեցում երեկոյան ժամերկությունից հետո կատարվում էր Սուրբ Գրքի սերտողություն, սակայն անցյալ հինգշաբթի օրվանից արդեն Սրբազանի օրհնությամբ սկսել ենք Սուրբ Պատարագի բացատրության եւ առաջին 4 շաբաթները պիտի կատարենք Սուրբ Պատարագի մեկնություն եւ բացատրությունը եւ ապա պիտի անդրադառնանք տերունական աղոթքի մեկնության եւ բացատրության, որից հետո նաեւ մեր եկեղեցու 7 խորհուրդներին հետեւաբար խնդրում ենք ձեր բոլորին մասնակցությունը եւ ներկայությունը, որովհետեւ հաղորդագից լինենք, մոտիկից ծանոթանանք մեր եկեղեցու արարողություններին եւ կարողանանք առավել եւս հավատքով եւ ջերմերանդությամբ մասնակցել Սուրբ Պատարագներին եւ մեր եկեղեցական բոլոր արարողություններին։ Հետևաբար խնդրում ենք ձեր ներկայությունը, որպեսզի կարողանանք գիտելիքներով զարգանալ եւ հոգեպես աճել ու զարգանալ։ Դեկտեմբերի 12-ին Սուրբ Հակոբ Լցմնա հայրապետի տոնն է եւ ինչպես հայտարարել էինք արդեն, որ պիտի կատարենք ուխտակնասություն դեպի Մրգավանի Սուրբ Հակոբ եկեղեցի, որպեսզի մասնակցենք Սուրբ Էվամահ Պատարագին, որը մատուցվելու է ժամը 10-ին, առավոտյան ժամը 10-ին, իսկ 11:30-ին Մայրաթորից Սրբազան օրհնությամբ եւ Դեապար հայրապետի տնօրինությամբ պիտի բերվի Սուրբ Հակոբի մասունքագիր աճը ժողովրդի երկրպագության համար։ Հետևաբար նրանք, ովքեր ցանկություն ունեն մասնակցելու, թող գրանցվեն մոմավաճառի մոտ, իրենց հեռախոսի համարը նաև թողելով, որպեսզի կազմակերպենք եւ միասնաբար մասնակցենք Սուրբ Հակոբ Լցմնա հայրապետի նվիրված տոնակատարության, Սուրբ Էվամահ Պատարագին եւ հաղորդակցվենք եւ ստանանք օրհնությունը Սուրբ Հակոբի մասունքագիր աճից եւ խնդրենք նրա բարեփոխությունը աշխարհի խաղաղության, հիվանդանց բժշկության եւ գերիարների ազատության համար։ Իսկ այժմ պիտի կատարենք հավաքական խոստովանանք, ովքեր ծոմաբավության պատրաստված են հաղորդելու եւ մգրված, թող միասնաբար ասեն մեղա Աստծո։ Մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսե Մեղա ամենասուրբ էության, հոր եւ որդու եւ որդու սրբով, էղուցյալ եմ Աստծո, խոստովանեմ առաջի Աստծո ես ու արքածացում եւ առաջի քո այսօր ամենայն մեղած գործել եմ, քանզի նրա խորհրդով բանի եւ գործով կամայական եւ անգիտության մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսե Մեղա ոգովս եւ զորության սորա, մտոց եւ շարժման սորա, մարմնոց եւ զգայության սորա, Մեղա զորության փոխուց, խորամանկության, անզգանության, անդգնության եւ երկրության, հայրության եւ զլատության, զեղության եւ անյավության, շարահավանության, հուսահաշության եւ խոյանքության Մեղա Աստված թողություն շնորհեսե Մեղա չար խորհրդով մտածես, նենգությամբ, ատելությամբ, վետի, մախանով, աչախանով, թուլությամբ, ֆորմիկական խորհրդով, արվական, իգական, անասնական, գրաստական, գազանական, իգիշերի և իտրնջյան, երազական գիտությամբ և անրջական գարշապտեղությամբ Մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսե Մեղա ցանկությամբ հանուս, հեշտությամբ, խորերգությամբ, որանջման կնով, շարժությամբ հանուս և զազրագործությամբ, պես աղթս, հեշտադրությամբ, լավերյաց, արատությամբ, աչած, ցանկությամբ սրտիս, իգությամբ ռնգածս, բարշոտությամբ երանես, անժուշտալությամբ, շվայտությամբ և արտեցությամբ Մեղա Աստծո։ Աստված թողություն շնորհեսե Մեղա չարաբանությամբ լեզվիս,
ստախոսության, սուրտ երդման, երդմնազանցության, հակառակության, վիճաբանության, բանսարկության, շողմողության, քսու դատակաբանության և ծաղուր, զերախոսության, վերձախոսության և անիծաբանության, կրտնջելով, դժգոհելով, բամբասելով և հայհոյելով Մեղա Աստծո, Աստված ողջույն շնորհեսե, Նեղա գողությամբ ձեռացս, ագահելով, զրկելով, հարկանելով, սպանանելով և ընկաշ ածելով նեղա Աստծո։ Մեղա Աստծո, Աստված ողջույն շնորհեսե, Նեղա ամենայն հոդվածով շինվածույս և ամենայն անդամով մանույս, միգյակ գանոքս և վեցեկի շարմանքս, վերամբակ ոտնահարությամբ և վայրակար շնչությամբ, հաճ և հայակ կոտորելով, ծարաշնոց նեղանչելով և վերջնոց չար նշանալ բոլոր նեղա Աստծո։ Մեղա Աստծո, Աստված ողջույն շնորհեսե, Այլ և նեղա յոտնիցս հանցանող մահացուն նեղով, հպարտությամբ և մասամբ նորին, նախանձու և մասամբ նորին, բարկությամբ և մասամբ նորին, սուլությամբ և մասամբ նորին, ագահությամբ և մասամբ նորին, որդյամոլությամբ և մասամբ նորին, խղճախոհությամբ և մասամբ նորին նեղա Աստծո։ Մեղա Աստծո, Աստված ողջույն շնորհեսե, Այլև նեղա ամենայն պատիրանազանց Աստծո, հանձնարարոցն և հրաժարելիացս, զի ոչ հանձնարարականս կատարեցի և ոչի հրաժարելիացն հեռացա, զորենս առի և օրինացն հերկացա, ի կարգս քրիստոնեության հրավիրեցա և գործովս անարժան գտա, գիտելով չարն կամավ խորացա, և բարյաց գործոց ես ինձեն հեռացա, վայ ինձ, զորն ասեմ կամ զորն խոստովանի, զի անթիվ են անցանքին, անասելի են անանյութունքին, աններելի են ծախքին և անդժշտելի են բեկին Մեղա Աստծո, Աստված ողջույն շնորհեսե, Քեզ ունի միջնորդ հաշտության և բարեխոս արմիածին որդին Աստծո, զի իշխանությամբ, որ դրալ է քեզ, արձակեցրել զիս ի կապից մեղածի մոտ առաջենս քեզ։ Դեր որ մեսի ձեզ մարդ ասեն ասված և ողջույն շնորհեսե ամենայն հանցանած ձերոց, խոստովանացելոցն և մորացելոցն, և ես գարկավս կահանայական իշխանության և հրամանալն ասվածային, թե զոր արձագիցեք երկրիեցի արձագյալ հերկինս, նովին բանիմ արձագեմս ձեզ ամենայն մասնակցություն եմ եղած ձերոց, ի խորդոցի բանից և ի գործոց, հանուն հոր և որդու և ողնի սրբով, և դարձյալ դամս ձեզի խորդու սուրբ եկեղեցոզի զորի ինչ գործից եք բարիս եզի ձեզի բարի գործություն և ի պարզանդեցյալ կենացն, ամեն։